Եվ հավելեք նաև, որ օմիկրոնի վարակվածության ցուցանիշը հիմնականում բարձր է որ տարիքային խմբերում և ինչ պրոֆիլակտիկ աշխատանքներ են իրականացնում բուժման նպատակով։ Տեսեք, օմիկրոնի պարագայում ախտանշանները ավելի նման են հարբուխի ախտանշաններին, հաս, փրշտոց, նաև ջերմաստիճանի որոշակի բարձրացում, բայց ախտանշանային առումով շատ ավելի գրիպի և հարբուխին շփոթեցնող նշաններ ունի, ուստի եթե ունեք նման ախտանշաններ, միանշանակ արժի նաև թեստավորվել հասկանալու համար, թե օմիկրոնով, այսինքն COVID-ով է վարակված քաղաքացին, թե ոչ։ Իհարկե, մենք նկատում ենք ծանրության որոշակի թեթևացում հիվանդացածների շրջանում։ Ես այսպես մի օրինակ վերեմ, եթե նույն այս թվերը մենք ունենայինք դելտա շտամի պարագայում, իսկապես հոսպիտալացման աստիճանը և ծանրաբեռնվածության համակարգի անհամեմատ ավելի մեծ կլիներ։ Այսօր մեր մահճակալային ֆոնդը դեռ ամբողջովին ծավալված չէ, այսինքն մենք ընթացքում ըստ կարիքի կավելացնենք մահճակալներ։ Պետք է ասեմ, որ օմիկրոնով նաև երեխաները, մինչև 18 տարեկան երեխաներն են հաճախ հիվանդանում, և մեր մանկական բժշկական կենտրոնները ամբողջությամբ այս պահին, կարելի ասել, լարված ռեժիմով աշխատում են պացիենտներին բժշկական օգնություն տրամադրելու ուղղությամբ։ Նշեցի, որ միջին հիվանդացության տարիքը 47 տարեկանն է, այսինքն ունենք նվազում տարիքի։ Այո, մանկական բաժանմունքները ծանրաբեռնված են, ինչպես նշեցի, երեխաների շրջանում ևս շատ տարածված է, մենք հիվանդանոց ընդունվելուց թեստավորում ենք և շատ դեպքերում, այլ ուրեմն դեպքերում, երբ որ դիմում են հիվանդանոց, նաև հայտնաբերվում է օմիկրոն շտամը։ Հա, իհարկե, երեխաների շրջանում, լավ չլսեցի հարցը, կկրկնեք։ Միանշանակ մեր այս պահին հիվանդանոցներում գտնվող քաղաքացիների շրջանում մինչև 80% շրջանառվող շտամը օմիկրոնն է, և պարզ է, որ գրանցվող մահերի մեջ էլ միանշանակ կան նաև այս շտամով վարակվածներ։ Գիտեք, միանշանակ պետք չի զգոնությունը թուլացնել և այսպես թեթև վերաբերվել այս շտամի շրջանառությանը։ Մենք հասկանում ենք, որ այո, վարակվածների մեջ հոսպիտալացման տոկոսը ցածր է, բայց եթե ունեն մենք շատ մեծ թվով վարակվածներ, ապա բացարձակ թվով արդեն իսկ հոսպիտալները շատ ծանրաբեռնված ռեժիմով պետք է աշխատեն, որպեսզի հասցնեն։ Պետք է գնային բարդավիր պատրաստրացները կամ պատրաստրացները, բայց այդ ինչ դուներ դրվեց, թվերը աճեց։ Տեսեք, թվերը աճում են հունվարի առաջի շաբաթից սկսված արդեն, այդ տենդենսը նկատելի էր և կանխատեսելի էր, որովհետև մենք արդեն իսկ դեկտեմբերի վերջին, թե հունվարի առաջին օրերի, երբ որ հաստատեցինք օմիկրոն շտամը Հայաստանում, արդեն իսկ պարզ է, որ շատ արագ պիտի ունենանք այսպես թվերի աճ։ Նորից պիտի կրկնեմ, որ թվերի աճը սահմանափակումների հետ այսպես ուղիղ ժամկետով կապելը մի փոքր ճիշտ չի, բոլոր սահմանափակումները իրենց հերթին որոշակի առումով նպաստում են ուրեմն զսպելու հիվանդացությունը, և նորից կրկնեմ, ոչ միայն հիվանդացությունը զսպելու, այլ նաև ծայրահեղ ծանր դեպքերով մեր քաղաքացիների զսպելու այդ ռիսկը։ Մի քիչ բարձրելի չի լսվում։ Ես կխնդրեմ բոլոր ահազանգերը միան նշանակ ուղղել։ Մեր
տեսեք, ցանկացած կեղծի, եթե կարելի է պատասխանեմ, հա, հետո շարունակեք, ցանկացած նման ահազանգ պետք է հստակ կերպով ուղղորդել իրավապահ մարմիններին, եւ մեր իրավապահ մարմինները աչալրջորեն պետք է զբաղվեն այս դեպքերով, եւ մենք տեսնում ենք ժամանակ առ ժամանակ որոշակի հրապարակումներ լինում են, բայց ընդհանուր առմամբ այսպես մենք նման ինչ ասեմ, խնդիր այս պահին չեն կարող արձանագրել։ Թեստերի հետ կապված, գիտեք, որ Հայաստանում գործում է ազատ շուկայական հարաբերություններ, եւ այդ գներն էլ տատանվում են ըստ ձեռքբերման գների տարբերությունից, ծանրաբեռնվածության տարբերությունից եւ այլն եւ այլն, այդտեղ որևէ մեկնաբանություն չեմ կարող տալ։ Ինչի ինքնարժեք, եթե մենք վերցնում ենք միայն թեստի արժեքը, ապա պիտի հաշվարկենք, որ այդ գնման պարագայում թեստի այն ուրեմն որոշակի սարքեր են օգտագործվում, աշխատուժ է օգտագործվում, լաբորատոր որոշակի կարողություններ են օգտագործում, որոնք եւս պետք է հավալվեն ինքնարժեքին, եւ նորից եմ կրկնում, մրցակցության պարագայում որոշ ընթացքներում ունենում ենք գնանկում, հետո նորից փոփոխություններ, որը մեր լիազորություններից դուրս է։ Դա մեր որևէ գործառույթների մեջ չի մտնում, այսպես հետապնդել ոչ իրավաչափ գործառույթները, եւ նորից եմ կրկնում, դա իրավապահների աշխատանքն է։ Մեր կողմից թեստավորման, ուրեմն պատվաստման ողջ գործընթացը հնարավորինս իրականացվում է on-line ռեժիմով, տվյալների գրանցումը on-line ռեժիմով, եւ հսկումը իրականացվում է ամբողջական տեղեկատվական համակարգի, բայց եթե անգամ լինում են առանձին դեպքեր օրենքի խախտման, ապա դա կարող է տեղի ունենալ ցանկացած ոլորտում, ցանկացած այլ բժշկական օգնություն տրամադրելու շրջանակներում, որոնք եւս իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում են։ Տիկին Ավանեսյան, թե նախարարությունը հերքեց պարացետամոլների դեֆիցիտը, այնուամենայնիվ ահազանգները շարունակվում են, բացի այդ էլ նշվում է, որ ջեր միջեցնող եւ վիրուսների դեմ պայքարող դեղամիջոցները, որոնք այս օրերին պահանջարկը մեծ է, գնաճ է բավականին, ցանկացել են, ինչ արձանագրել նախարարությունը։ Նորից պիտի կրկնեմ, որ ձեր հարցը պիտի ուղղեք տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովին։ Այս պահին մենք որևէ նման ահազանգ չունենք, որ դեղորայքին որոշակի ինչ-որ գնաճ կա, կարող են առանձին դեղերի մասով լինել գների տատանումներ եւ իջեցման եւ բարձրացման ուղղությամբ։ Դա կապված է ձեռքբերման նաեւ այլ երկրներում դեղերի գնի փոփոխման հետ։ Այսքան կարող եմ ասել։ Նորից խնդրեմ բարձրել, չի լսվում։ Այո։ Ուրեմն ծառայական քննություններ սկսվել, որի հիմք են ծառայել մի շարք հարցեր, որը պետք է պարզաբանվեր, եւ ծառայական քննության ընթացքում այդ հարցերի շրջանակներում որոշում կայացվեց տալ խիստ նկատողություն եւ արդյունքում աշխատանքից ազատել, այսքանը կարող եմ ասել։ Գիտեք, բավականին լայնածավալ էին այն հարցերի շրջանակը, որը որ մեր կողմից բարձացվել էր, ուրեմն նրա պաշտոնավարման ընթացքում որոշակի խախտումների մասով, այսքանը կարող եմ ասել։